Մեր ընկերության հիմնադրումը իրական շատ գեղեցիկ պատմություն ունի։ Երբ սովորում եմ Գեղարվեստի Պետական Ակադեմիայում, չէի պատկերացնում, որ մի օր կհայտնվեմ բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Բավականին փորձ և գիտելիքներ եմ ձեռք բերել, որոնք ինձ հնարավորություն տվեցին ստեղծել իմ սեփական ստարտափը։ Իմ ընկերությունը ինձ տալիս է այն հնարավորությունները, որոնցով ես ավելի լավ զգամ, Երևան գնալու կարիք չունենամ ընդհանրապես։